Համաձայն չեմ այն մոտեցման հետ, որ դրսևորում է Հայաստանի Հանրապետության վարչապետը երեք տգետ օլիգարխների նկատմամբ, քանի որ իմ ընկալմամբ, երբ որ վարչապետը այս տգետ օլիգարխներին, օրինակ, կենսաբանության ոլորտից է հարցեր տալիս կամ առաջարկում է, օրինակ, արհամարել բառը գրել առանց տառասխալների ուղիղ եթերում, իմ արհամարել բառը գրել առանց տառասխալների ուղիղ եթերում, իմ Ռ. Քոչարյանին, Ս. Կարապետյանին եւ Գ. Ծառուկյանին։ Ուղիղ եթերում առանց կողմնակի օգնության գրեք «արհամարել»։ Եթե երկու տառասխալից պակաս անեք, կընդունեմ, որ ուժեղ եք։ Գերագնահատում է որպես այդպիսին։ Գերակնհայտ է, որ այդ մարդիկ չեն կարող, օրինակ, արհամարել բառը գրեն առանց երկու տառասխալի կամ կենսաբանական ինչ որ գիտելիքներ ունենալ, աշխարհագրական ինչ որ գիտելիքներ ունենալ։ Ես իմ վրա եմ վերցրել այս երեք օլիգարխներին օգնելու ու նրանց կրթելու հարցը։ Սիրելի օլիգարխներ, տառ Ա։ Դու անասուն։ Էս անասունին կբերեն ստեղ արա։ Սիրելի օլիգարխներ, Գ։ Գանդուրաս։ Գիտես գոնե այդ քաղաքի տեղը։ Ձեր չափ գիտելիքներ ես չունեմ։ Ես գիտությունների թեկնածու չեմ։ Ուղիղ եթերում առանց կողմնակի օգնության ասեք, որն է Իսպանիայի մայրաքաղաքը։ Քաղաքացիները ասում են, Հոնդուրասը ոչ թե քաղաք է, այլ պետություն, Կենտրոնական Ամերիկա։ Չէ, հա։ KGB-ի ձեր կուրատորները ձեզ ճուտ են ասում առանձին զրույցներում։ Մ։ Մտավորական։ Ուրեմն այդ մտածելու տեղը ավելի լեն, ծամելու տեղը ավելի նեղ։ Դե դու արդեն մեկնաբանի։ Ուրեմն, այս Ռոբերտ Քոչարյանը երեկ հայտարարել է հետևյալը, բառացի մեջբերում եմ. Եթե որևէ քաղաքական գործիչ կամ հայտնի դեմք Հայաստանում կոպիտ ասած էշի պես զռա ու հավեսով զռա, կարծում եմ, դիտումները միլիոնները խփելու է։ Է։ Շ։ Ուրեմն, այս Ռոբերտ Քոչարյանը երեկ հայտարարել է հետևյալը, բառացի մեջբերում եմ։ Ինքը ընտրյալ է եւ ազատ, արդար, թափանցիկ ընտրությունների արդյունքում է ընտրվել։ Հիմա թողնենք։ Սա մեր վերջին քուռակն է, սա մեր պատգամավորն է, դեպուտատ է, ճիշտ ասած, պատգամավոր հայերն են։ Սրանք տարբերվում են։ Սա մեր փեսացուն է եւ որպես արիստոկրատ փեսացու խելացի տաղանդավոր տեսնում եք անգլիական ֆրակով է։ Ինչու, որովհետեւ Որ քեզ տեսնում են մարդիկ, սենց են անում։ Չէ, ընկճախտի մեջ մի Չէ, այդպեսի բան չկա, բայց լավ բառ էր։ Լսեք, դուք կարող եք կենսաբանությունից եք ուժեղ, եթե տենց ա, մտեք ուղիղ եթեր ու ասեք, քարաքոսը միրգ ա թե կենդանի։ Ս։